Վաշինգտոնում արվեստի ազգային պատկերասրահ մտնելիս առաջին կտավը, որ տեսնում ես, Արշիլ Գորկունն է, նկարագրական մասում նշված է, ծնվել է Հայաստանում։ Ամերիկյան մայրաքաղաքում սա հայ նկարչի միակ գործը չէ, Արշիլ Գորկու կտավներից կան նաև Կրիգերի թանգարանում, ամերիկյան արվեստի թանգարանում, որտեղ նաև ամերիկյան նկարչուհի Աննա Վալինսկայի հեղինակած Գորկու դիմանկարն է։ Աստվածաշնչի թանգարանում հայկական ներկայությունը բազմապիսի է, երկու տարբեր հարկերում։ Հայկական ցուցադրության համակարգող Ջեֆ Կլուան բազմիցս եղել է Հայաստանում։ Հայկական աստվածաշնչի պատմությունը կարևոր է ընդհանրապես աստվածաշնչի պատմությունը պատկերացնելու համար։ Հայաստանն առաջին քրիստոնյա երկիրն է եւ հոգեվորական մասշտոցը տարերի գյուտն արել է նաեւ աստվածաշնչի թարգմանության համար։ Հետևաբար, ինչպես այստեղ նշված է, աստվածաշնչի ուսումնասիրության համապատկերում հայկական աստվածաշունչը կարևոր դեր ունի։ Մենք նաեւ 11-րդ դարի գեղեցիկ հայկական ձեռագիր ունենք այստեղ ներկայացված։ Հինկիրիկայից Վաշինգտոն հասած կտակարանը տեսնելու են գալիս ամերիկահայեր, համայնքային դպրոցները էքսկուրսիաներ են կազմակերպում, հետաքրքրվողների շրջանում շատ են նաև ամերիկացիները։ Բեթղեհեմի Սուրբ Ծննդյան տաճարի հայկական դռան պատկերը ուղարկել են իսրայելի հայ հոգևորականները, ունեն նաև եկեղեցու մակետը։ Shows very nicely the Armenian monastery portion of the church. This Գեղեցիկ կերպով երևում է տաճարի հայկական մասը։ Ինչպես գիտենք, հայերը դարեր շարունակ պահպանել են Սուրբ Հարության տաճարը։ Նորավանքի խաչքարի կրկնօրինակը վերին հարկում է պատրաստել Էջմիածնեցի Վարպետ Ռուբենը, որ վանքի մոտ է ապրում, պատմում է Քլոան։ Մեր հայկական ցուցադրության նմուշները փոխվում են։ Ունենք ոսկան Երևանցու տպագրած աստվածաշունչը, որը հիանալի տպագրություն է, նաև հայկական Տաթևի վանքի մանրակերտը։ Ունենք եւս մի խաչքար, այդ նմուշները հիմա ներկայացված չեն, դրանց մեծ մասը նվիրատվություններ են։ Հայկական հետքը Վաշինգտոնյան թանգարաններում միայն արվեստի գործերով չի սահմանափակվում, այստեղ ավիացիա եւ տիեզերագնացության ամերիկյան թանգարանում 3 հատ միգ կա, մարտական օթանավեր, որոնց անունը կապվում է Միկոյանի հետ։ Այ ավիաինժիներ Արտեմ Միկոյանի անունը կտեսնեք ավիացիա եւ տիեզերագնացության թանգարանում, որտեղ երկար ժամանակով վայրեջք են կատարել Միգերը։ Բաժնի պատասխանատուն ասում է, ստացել են ամերիկյան կառավարությունից, բայց թե կառավարությունը որտեղից խորթային Միգերը, հայտնի չէ։ The big 21 that is behind me on display. Միգերը 1990-ականների կեսերին թանգարանին փոխանցել է ամերիկյան ռազմաօթային ուժերի հրամանատարությունը։ Մինչև այստեղ հանգրվան էլ նոթանավերը Վաշինգտոնի ռազմաօթային բազաներից մեկում էին։ Գիտենք, որ այնտեղ ամերիկացի օթաչուները վարժանքներ էին անցնում, որպեսզի անհրաժեշտության դեպքում պատրաստ լինեին այս կործանիչներին դիմագրավել պատերազմական պայմաններում։ Միկ 15, Միկ 21 ու մի հատ էլ փոքր միկոյանական օթանավ ունեն, որ ուսումնական թռիչքների համար էր։ Միկ 15-ի հետ ամերիկյան օթաչուները բախվեցին կորեական պատերազմի ժամանակ, պատմում է Սպենսերը։ Հավանաբար այս նմուշը այդ պատերազմից է մնացել իրենց, բայց 21-րդ մոդելը ավելի նոր էր։ Միգ 21-ը սառը պատերազմի ժամանակ խորհրդային միության ամենատարածված օթանավերից մեկն էր, որոշ երկրների օթային ուժերում այս ինքնաթիռը կիրառվում է մինչև օրս։ Հայկական հետքը Վաշինգտոնյան թանգարաններում բավական ընդգրկուն ու տարբեր է։ Հոլոկոստի թանգարանում ցուցադրության սկզբում կար Հիտլերի հայտնի խոսքը, ով է հիշում հայերին։ Ցուցադրված է նաև Միսակ Մանուշյանի խմբի հայտնի աֆիշը։ Անհավատալի է, բայց փաստ, մենք ակնկալիվ այստեղ ամերիկացի տեղաբնիկների թանգարանում ամերիկյան հնդկացիների թեմա բովանդակային առումով մեզ հետ չի առնչվում, սակայն թանգարանի հովանավորների ցանկում առաջիններից մեկը նշված է քաղաքագետ եւ բարերար Էդվարդ Կոստիկյանի անունը։ Երբ տասնամյակներ առաջ ճիշտ կոնգրեսի կողքին կառուցում էին այս թանգարանը, Նյու Յորքից մեր հայրենակից Էդվարդ Կոստիկյանը այնպիսի նյութական աջակցություն է ցուցաբերել, որ իր անունը հովանավորների բավական երկար ցանկում գրվել է երկրորդը։ Հայկ Արամ Նահապետյան, Տուրեր, Վաշինգտոն։